Կրասնոգորսկի շրջանում ցույցեր ու հանրահավաքներ են անցկացվում, որոնց մասնակիցները պահանջում են պատժել շրջանում ապրող հայերին։ Նախորդին Կրասնոգորսկում 12 կովկասցի դաշնորեն սպաներ են ազգությամբ ռուս մի քաղաքացու, տարածվող տեղեկությունների համաձայն նրա վրա հարձակվող անձինք հայեր են եղել։ Թեման հետևել Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, նախ ինչն է եղել պատճառը։ Միջադեպը տեղի է ունեցել մերձ մոսկովյան Կրասնոգորսկի շրջանի Պուտիլկովա գյուղում հունիսի 1-ին հայերին պատկանող բիր հաուս գարեջրատան մուտքի մոտ։ Մեծ կովկասցիներից բաղկացած մի մեծ խումբ դանակահարել էր Նիկիտա Բիլյանկինին, նա նախկին հատուկ ջոկատային էր Սիրիայում էր կռվել։ Բիլյանկինը փորձել էր պաշտպանել երկու ռուս երիտասարդների, որոնց ծեծի էին ենթարկում կովկասցիներից բաղկացած մոտ 11-ից 15 հոգու կովկասցիներից բաղկացած խումբը, և սրտի հատվածում հարվածից նա մահացել է։ Այդ կռվին մասնակցածների մեծ մասը հայտնաբերվել է, 11 հոգու անց պարզվել է, նրանց թվում կան նաև հայեր։ Եվ ահա ցանցերում և որոշ լրատվամիջոցներում հակահայկական այսպիսի արշավ է սկսել, մեղադրում են, թե իբր հայերն են եղել այդ կռվի հրահրողները, մասնավորապես բազա պարբերականը գրում է, թե այդ սրճարանին սեփականատերը հայերը արգելել են երկու ռուս երիտասարդների մուտք գործել սրճարան միայն այն պատճառով, որ նրանք ռուս են եղել, և թե իբր Բիլյանկինին սպանել են նույնպես հայկական հողի ազգային հողի վրա։ Բայց Կոմսոմոլսկայա պրավդա մոսկովյան թերթը պարզել է, որ կռվի հրահրողը եղել է 28-ամյա Ալեքսանդր Սերգեևը, այդ երկու ծեծված երիտասարդներից մեկը, որը հարբած լինելով վիրավորել է գարեջրատանը հանգստացող կովկասցիներին, որոնց թվում հավանաբար կային նաև հայեր, որոնց դուրը դա չի եկել, նրանք հրավիրել են նրանց սրճարանից դուրս հաշիվ պարզելու, և այդ կռվի ժամանակ էլ Նիկիտա Բիլյանկինն է միջամտել, ընդ որում կարծես հաստատվում են տեղեկություններն այն մասին, որ Բիլյանկինի վրա հարձակվել են միայն այն բանից հետո, երբ նա իրեն պատկանող տրավմատիկ ատրճանակից կրակել է կովկասցիների ոտքերի վրա։ Արդյոք ապացուցված է, որ սպանողների մեջ հայեր կա։ Ոչ, հայկական հետքը սահմանապակվում է միայն նրանով, որ այդ գարեջրատունը պատկանում էր հայերին, և որ այդ երկու ռուս երիտասարդների հետ վեճի ընկած մարդկանց թվում կային նաև հայեր։ Փոխարենը կարծես հաստատվում է տեղեկությունն այն մասին, որ իրավապահները կասկածում են տեղի ունեցածի մեջ ոչ թե հայերին, այլ չեչեններին։ Այդպիսի տեղեկություն է տարածել Lenta.ru լրատվական գործակալությունը, վկայակոչելով իրավապահ մարմիններում եղած սեփական տեղեկացված աղբյուրները։ Ռիպորտեր Պարբերականը նույնպես նշում է, որ ոչ թե հայերն են, այլ չեչեններն են եղել Բիլյանկինին սպանողները, բայց դրան հակառակ սոցցանցերում և նաև որոշ լրատվամիջոցներում նպատակաուղված հակահայկական արշավ է սկսվել։ Այսպիսի վերնագրեր կան անգամ թերթերում, 12 հայեր դաժանորեն սպանել են ռուսի, և մասնավորապես սոցցանցերում է տարածված որոշ օգտատերեր դա անում են հատուկ հայերի դեմ իրավիճակը լարելու համար, մասնավորապես Telegram կանալ 112 անունը կրող այդ Telegram կանալն է այդպես անում, կարծում եմ իրավապահները պետք է որ պարզեն, թե ով է իրականում թաքնվում այս անանուն, ուրեմն բանի հետ ետևում, և նաև տեղեկություն է տարածվում, թե իբր մահացու վիրավոր այդ դանակահարող երիտասարդի անունը Գրիգոր Օհանյան է, թե իբր կիրակի օրը նա եկել է Երևան և թաքնվում է Հայաստանում։ Անգամ տպագրում են նրա լուսանկարը, տեսանյութերը, թեև ոչ մի իրական հիմքեր չկան կարծելու, որ Գրիգոր Օհանյան անունով երիտասարդը իսկապես առնչություն է ունեցել այդ սպանության։ Նաև փորձում են քաղաքականացնել և պահանջում են, որ Կրեմլը պաշտոնական դիրքորոշում հայտնի տեղի ունեցածի վերաբերյալ։ Դիմել են նախագահ Պուտինի մամլո խոսնակ Դմիտրի Պիսկովին, պահանջելով մեկնաբանություն, Պիսկովը պատասխանել է, որ ընդամենը շարքային սովորական քրեական հանցագործություն է կատարվել, և այն պետք է մեկնաբանի ոչ թե երկրի քաղաքական ղեկավարի մամլո ծառայությունը, այլ իրավապահ մարմինները։ Արդյոմ, անդրադառնալով Հայաստանում թաքնվելու մասին այդ շշուկներին, ընդհանրապես որքանով են հաստատվում կամ հավաստի, որ հնարավոր է, որ Հայաստանում ինչ-որ մեկը թաքնվի։ Զոհված Նիկիտա Բիլյանկինի հորը դատախազությունում հայտնել են, որ չի բացառվում, որ իսկապես կասկածյալների մի մասը թաքնվել են Հայաստանում,
Եվ նաև ասել են, որ եթե այդպես է, հայ իրավապահները իհարկե կարտահանձնեն կասկածյալներին ռուսական կողմին, նաև Բիլյանքինի հորը հայտնել են, որ հայ իրավապահների հետ համապատասխան աշխատանքը արդեն տարվում է։ Շնորհակալություն, Արտյոմ։